2021 թվականի փետրվար ամսին Միքայլ Հակոցի՝ դիմել է քրական ոստիկանության գլխավոր վարչություն եւ հայտնել, որ իր 19-ամյա դստեր Փաստացի Ամուսինը նրան ներգրավել է pornokutan մեջ եւ նրանից վերցվում է pornokutan արտոնքում ստացված գումարները։ Խոսքը գնում միջին հաշվով որական մոտ 100.000 ՀՀ դրամի մասին։ Կրեական այս գործի նախաքննության ընթացքում բարձվել է խոսքը ոչ թե առանձին դեպքի, այլ շղթայական ու կազմակերպված գործընթացների մասին է, որում ընդգրկված է շուրջ 100 մարդնավաճար։ Այդ նույն ժամանակահատվածում նույն անձը այլ կանանց կողմից բորնոկությամբ զբաղվելուն է նպաստել, որը տեղի ունեցել նրանց կողմից որոշակի տարածքում կանգնել է թույլատրելու եւ այլ եղանակներով, այսինքն եթե կանգնում էս այսինչ տարածքում, պետք է դրա համար ինձ օրական այսքան գումար վճարես։ Նախաքննությամբ նաև բարձվել է, որ Արրերեւույթ Հանցանք կատարող Անձ Միրան Մելքոնյանը միակը չէ, որ տեթիկ գրուպ կոճվող տարածքում այդպեսի գործներություն է ծավալել։ Բարձվել է, որ տարածքում գործում են մի շարք այլ անձինք, ովքեր զբաղվում են Պորնոկության նպաստելով մեղադրանքի առաջադրվել մեկ այլ խաղացում։ Մյուս Մեղադրյալ Սարգիս Սահակյանը ոչ միայն տեղի թույլտվություն է տվել մարմնավաճառներին, այլև ստիպել օգտվել իր նշած մեխանի ծառայությունից գործող շղթայի վաղադրիչներից մեկը հենց այդ փոխադրումների իրականացումն է որ անձինք չեն կարող օգտվել այլ ավտոմեքենաներից առայությունից կան կոնկրետ անձինք, ովքեր որ տալիս են օրավարձով ավտոմեքենաներ, ընդ որում շուկարկանից բարձր գներով եւ այլ անձից չեն կարող մարմնավաճառները վերցնել օրավարձով մեքենաներ այլապես կվնասեն այդ մեքենաները կկատարեն գործություններ եւ այլն եւ այլն նրանք համագործակցել են նաեւ տարածքում գործող հյուրանոցներից մեկի հետ այսինքն մարմնավաճառը ապարտավորվել է հաճախորդի հետ միայն այդ տարածք գնալ կատարվեն խոզարկություններ ինչպես նշված այլ հյուրանոցներում որոնց տետի կրուգում գործնություն ծավալող մարմնավաճառները զբաղվում են օرնկությամբ և իրականացված խոզարակության արդյունքում հենց հյուսանոցային համարների առանձնացնակներում հայտնաբերվեցին շուրջ 10 մարմնավաճառներ իրենց հաճախորդների հետ mm -hmm. հյուսանոցի Փողտոնները ձերբակալվել են, նա նույնպես նան առաջադրվել է մեղադրանք։ Շղթայի միյուս օղակը, որն արդեն բազահայտվել է Արարատի մարզի ዳշտավան Գյուղի բնակիչ Ռարերեվույթ Հանցակ կատարած Գոր Համբարծումյանն է, որին փոխանցել են մարմնավաճառներից ստացված գումարի մի մասը որոշակի ծառայությունների դիմաց։ Արարատի մարզի 33-ամյա բնակիչը, ոչ թե անմիջական մասնակցություն ունեցել այդ գործ ընդհացում, այլ խնդիրներ առաջանալու դեպքում պատրաստակամ է եղել նշված քնիները լուծելուն, նայվ մինչ որ այդպեսի խնդիր եղել է եւ նա լուծել է որի դիմացել մարմնավարչերներից հավաքագրված գումարներից մի մասը փոխանցվել է նայև նրան։ Կոնֆլիկտներ հարթող եւ կազմակերպված առերեւույթ մարմնավարչության գործընթաց վերահսկող անձը Գորհ Համբարձումյանը։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանի եղբայրն է։ Հիշեցնենք, Գորհ Համբարձումյանը Երևանի Ընթանուր իրավաստության դատարանի վարույթում քննվող այլ քրեական գործով մեղադրվում է 2018 թվականի ապրիլի 16-ին հասարակական կարկախ հաղթելու համար։ Նա դիմ հարվածներ հասցրել փողոցներ փակած ցուցարարներին իսկ ավատության եւ սերական շահագործման գործը դերևս ակտիվ նախakhնության փուլում է նույն գործով այս տարբեր հոտվացներով 4 անձի առաջադրվել է մեղադրանք 4-ն էլ կալանավորված են ծեռնարկվում են միջոցառումներ բոլոր ներգրաված անձանց ինքնությունը პარզելու ուղությամբ իրնամկրջյան Էդգարդ ավցյան լուրեր